So, ողջույն իմ բաժանորդներին, ես հիմա այս live-ը սենց նոր որոշեցի, որ սենց մի հատ live անեմ, ինքը ուստի սենց բան այլի, իմպրովիզ վիճակա, ես իմ բաժանորդներին եմ հարցնում, թե իրանք ինչ նյութեր են ուզում, ինչ թեմաներ են ուզում, հիմա սա share անեմ Facebook-ում, Թեմաներ են ձեզ հետաքրքրում։ Հաջորդ աշակերտը սութանց կեսա լինելու, ուստի մոտ կես ժամ ես սենց կլինեմ ուրեմն անգլերեն ունելու կոնտեքստում։ So, ասեք, թե ինչա ձեզ հետաքրքրում անգլերեն սովորելու կոնտեքստում, okay? Գրեք comments, ես էլ այստեղ YouTube-ը միացնեմ, որ հետևեմ live-ին։ We are live. It's the live. Բայց ինչի է տեսող ցուցանջատվում։ No, թող միացրած մնա, okay, YouTube-ներ։ Так, տնանք ոնց է live-ը։ Okay. Ընթացքում երևի մի քանի բան ես ցույց կտամ։ Օրինակ քերից կարամ ցույց տամ։ Որ մատերիալներ, բայց սենց ես ուղղակի սպասելու եմ, որ մարդիկ միանան ու կարող եք live chat-ի մեջ գրել, կամ live chat-ի մեջ գրեք, կամ ուրիշ ձևերով, ալիքիս մեջ նշված է իմ կոնտակտային տվյալները, հեռախոս, WhatsApp, Telegram կարող եք իրանց գրել։ Ես էլ արդեն գալ եմ։ Ստեղ մի հատ շատ հետաքրքիր գիրք ունեմ, հին է, բայց շատ օգտակար է B2, C1 ամերիկյան անգլերենի համար։ Մի քիչ դրանից կարամ ցույց տամ ինչ-որ կտորներ։ Հարմարացնեմ էսի։ Եվ 90-ականներից է, 2000-ականներից English Style էլի լավ։ Իրենց է կարամ շատ տողորներ ցույց տամ։ So, ցավոք ես գրքի բանը չկա, առաջին էջս, ես շատ շուտ որ սովորում էի դիզայն էի սովորում, graphic design, այնտեղ բանում էր եպահնչել է, պոլիտեխնիկում իրանք մեզ գրքեր ունեին դրած, ես տեսա մի հատ շատ լավ գիրքեր, եկալեցի ու կոպի արեցի դրանից, մտենամ ես գրքի վերնագիրը միտեղ կա, չկա, ոչ հետևը կա, ոչ դիմացը կա, no. Oh, career reading skills, երևի է վերնագիրը, preface-ի մեջ տենում եմ, so. Ինքը շատ հետաքրքիր հարուստ գիրք է, ես հիմա փորձեմ երևի անենց սարքեմ, ես սենց անեմ, որ իրանով նայք ցույց տամ ինչ-որ բաներ, так, երևի YouTube-ը սենց անեմ, okay, հիմա zoom-ը մեծանամ, որ ես էլ follow անեմ, տենամ ոնց է ինչ է երևում, так, այս սենց շուրջ եթե տամ, ուրեմն,
Ինքը ասենց հիմնականում սկզբում նախադասություններից է սկսում, թե вообще նախադասությունը ինչա, բառերի արմատները, հա, նախածանցներ, վերջածանցներ, ասենց շատ օգտակար բաներ է, հետո vocabulary-ից բառապաշարը սովորելուց հետո ինչպես օգտագործել բառերան բան, հետո ասում ենք պարագրաֆներին, թեմա հիմնական գաղափար, սա օրինակ TOEFL-ի IELTS պատրաստողների համար նույնպես շատ օգտակար կարևոր հմտություններ են, so summarizing, sequencing, այս տարբեր բաները եւ ընթերցանության տարբեր տեսակներ, skimming եւ scanning, այս երկուսն է պետքա որոշակի հարցերի պատասխաններ գտնելու քննությունների ժամանակ։ Բայց էլի հիշեցնում եմ, որ այս chat-ը ավելի շատ իմ հետևորդներին լսելու համար է, so դրա համար դուք գրեք ձեր կարծիքները ըստ chat-ի վերնագրի, թե ինչ կուզենաք լսեք։ Եվ study system է առաջարկում PR4, review, relate, read, review, recall, ինչ-որ համակարգ սովորելու։ Եվ հիմնականում արդեն ստեղ գալիս է career selections, թե ինչ տարբեր կարիերաներ կան, համապնդական կարիերաներ կան, համ արդեն թվային ինչ-որ բաներ կան, չնայած ինքը մեր ժամանակների չի ավելի հինա։ Այս ամեն դեպքում բժշկություն, տեխնոլոգիա, ասած ինչ-որ բաներ կան, էլի, տարբեր թեմաներ ու շատ օգտակար բաներ են, ասենց եկեք մի հատ մի բան ընտրենք, ասենք թե ընտրենք, ու սա հիմնականում արդեն անգլերենով եմ ասելու, so ով չհասկանա կներեք, բայց եթե հարցեր լինի կպատասխանեմ։ Լավ, AIDS-ի մասին կա, ձիախ, վախենալու թեմա 207 Համանդաբար ինքը վախենալու թեմա է, ասում է how to get it and how to avoid it, բայց այդ ջերը ամենտեղ չա, որ այս։ So, այստեղ բաները կան, vocabulary-ն, այսինքն սա progressive գիրք է, էլի, vocabulary առաջին բանը, bisexual, oriented towards both sexes, carrier, fact, fiction, fluid, ասենց տալիս է իր հոմանիշները, այդ իմաստով շատ օգտակար էլի այս գիրքը, որ հարստացնենք մեր բառապաշարը։ So, ես հիմա պրոստը կարդամ, ցենտրանը իմ վրա բերեմ, ես կկարդամ իրանից, մինչև որ դուք գրեք կոմենտներ մի քիչ լայվը տարածվի, ես այս ալիքով լայվ շատ չեմ անում դրա համար, թե այդքան աչ ֆորմատը իմ բաժանորդների համար բաց չի։ Լույսը, ուրեմն, you don't want to get AIDS, but you know it is spreading throughout the country and you are worried. Do you know what kinds of behavior will be most likely to expose you to AIDS? If you do, you can avoid that behavior. Do you know what kinds of behavior will not give you AIDS? It's important to know facts from fiction. Well, to know facts from fiction. To distinguish, to know facts and fiction. Facts from fiction. AIDS is spread mainly through sex and through drug needles and syringes. Right now, AIDS is a fatal disease. It kills everyone who gets it. Unfortunately, so far there is no vaccine to prevent AIDS. There is no cure when someone does get AIDS. The word AIDS is short for acquired immunodeficiency syndrome. It means that the body's immune system is not working. It has been affected by a virus called HIV. This virus makes the body's immune system too weak to fight diseases and infections. So the person dies from things the body would usually be able to fight.
The virus that causes AIDS is the human immunodeficiency virus, HIV. It can hide in the body for years. Often people don't know they are carrying this AIDS virus for a long time after they get it. But an HIV carrier can infect others even when the carrier doesn't have any signs of AIDS. Okay. So let's go to next. Comprehension questions. I biggest question about money. So one major warning we get from this article is that A, B, C, D to create contract choice make A. People can carry the AIDS virus without knowing it or without showing signs of it. B. We should always ask a sex partner whether he or she has AIDS. C. We should make sure a sex partner has an annual AIDS test. D. All glasses and dishes used by a family member with AIDS should be sterilized. So, A, B, E, C, D. The term HIV stands for the disease called AIDS for short, an immunization vaccine now being tested, the virus that causes AIDS, a person infected with AIDS. So, which one? Так, այստեղ էլի հարցեր կան, դեպի հոդվածի մյուս մասնավորը ես չեմ կարդացել։ Okay, I can read it. So, comment-ներ ունենք. How do we get AIDS? HIV, the AIDS virus, is spread by direct contact with blood and other body fluids. Fluids means liquid. The two main ways are 1. By contact with infected blood, and 2. By contact with various body fluids during sex. Infected blood. A major way of getting the AIDS virus is by sharing needles or syringes. A tiny bit of blood left on a needle or syringe affects the next person to use it. There are other ways of getting AIDS from infected blood. One is through blood transfusions. Transfusion, the process of transferring a fluid into a vein or artery. Blood centers now have better tests for finding the virus in donated blood. So most donated blood is safe. However, the tests are not perfect. Babies born to infected mothers are at risk for AIDS. Babies can get the AIDS virus from their mothers before birth, during birth, or even from breast milk. According to John Beck, a writer for the Chicago Tribune in New York City, 1 baby out of every 61 has AIDS. 6. Another way to get AIDS is by having sex with a partner who is carrying the virus. This could be a friend who takes drugs, a prostitute, anyone who has had sex with or shared a needle with an infected person before having sex with you. This sex partner may not even know that he or she is carrying the virus. Even worse, he or she may know but not tell you. The HIV is carried by men and women. They may be heterosexual, homosexual, or bisexual. So, heterosexual, oriented towards the opposite sex. Homosexual, oriented towards the same sex. Bisexual, oriented toward both sexes. Obviously, the best ways to avoid AIDS are 1. By not sharing needles or syringes with another person, and 2. Not having sex with anyone who could be a carrier. Using a latex condom may help protect against AIDS, but this method is not foolproof. Foolproof means
So reliable as to leave no opportunity for mistake or failure. Huh? Foolproof. What things do not spread AIDS? Ordinary, everyday contact will not give you AIDS. For example, you won't get AIDS just by being near someone who has it. You won't get AIDS from hugging or kissing. The US Public Health Service also says you won't get AIDS from flies, mosquitoes, bedbugs, or lice. You, what? I cannot. Either you won't get it from saliva, sweat, tears, urine, or bowel movement either. You won't get AIDS from clothes or a telephone or a toilet seat. You won't get it by donating blood to a blood center. You won't get it from dishes or glasses, from using the same desk or word processor, or from sharing an elevator. An elevator. In other words, you don't have to worry about ordinary living or working with someone who carries HIV. That's it. Okay. What things should worry you? You do have to worry about blood from an infected person. This means sharing of needles or syringes. For people in healthcare jobs, it is important to use common sense and to follow safety rules. You do have to worry about getting AIDS from a sex partner. It is possible to get AIDS in this way because the virus is transmitted in body fluids during sex. Transmitted means passed on from one person to another. The AIDS virus, HIV, can enter the body through a very tiny break point, maybe, or broken body tissue, such as a scratch, a rash, a sore, etc. That's why risky behavior includes 1. Contact with infected blood, and 2. The exchange of body fluids during sex with an infected person. If you want to avoid AIDS, you must avoid such dangerous behavior. What you do will expose you to AIDS, or it will protect you from AIDS. It's up to you. Okay, so now we can answer the other comprehension questions as well. Of the following, who is at risk for getting AIDS? 1. A parent taking care of a child with AIDS. 2. A person working with someone who is carrying the AIDS virus. 3. Anyone donating blood. 4. A person having sex with someone who is carrying the AIDS virus. Users of needle drugs are a high-risk group because 1. They don't know what they are doing. 2. They may share infected needles and syringes. 3. Drugs are sometimes contaminated with the AIDS virus. 4. They often have sex with prostitutes. And the final question. The main point of this article is that 1. Doctors and other healthcare workers are often exposed to AIDS. 2. We don't get AIDS from sharing an elevator with people who have it. 3. The risk of AIDS is directly related to behavior. And 4. Homosexuals and drug addicts may carry the AIDS virus. So, բավականին օգտակար է նորից, հատկապես օրինակ, the main point, հա, փորձել հասկանալ main point-ը որն է, սա էլի TOEFL-ի IELTS-ի ժամանակ ստեյց հարցեր լինում են։ Եվ վերջում սովորած բառապաշարը պետք է ճիշտ բառը ճիշտ սահմանման հետ հարցնենք, so ես սա կարող ցույց տամ։
Սենց անենք, ստակ, սենց անենք, որ ես սնդը, ահա, սենց պետք է հարմարացնեմ, ինչև 1-ից 7-ը ցույց տամ, հետո անցածը մինչև 12-ը, so, ով ուզում է կարա պաուզա տա, և փորձի իրար բանանել, իրար կպցնել, նոր բառը և իր սահմանում է, so, շատ օգտակար գիրք է, սրանից երևի մեկ էլի սենց բաներ կկարդամ, և իրանից օգուտ կծաղենք, և English file-ը, new English file, բայց այստա մտածում եմ կարող է YouTube-ը չգիտեմ ընդեղ ինչ-որ բաներ copyright-ի հետ կապված, is ասել, որ you shouldn't do that. I don't know that. I'm not sure, so I don't want to risk now. Հիմա, սա ես մի live-ը ես նաև տնեմ Facebook-յան խմբում, իդեպ Facebook-ում, եկեք նաև ցույց տամ Facebook-յան խումբը, որ չկա միացեք ընդեղ 1500 թե քանի բաժանորդ ունեմ share screen, եկեք գրանք ցույց տամ, so Facebook, անգլերեն, ուրեմն խումբը կոչվում է անգլերեն աճի համար, կամ անգլերեն աճի համար խումբ հայերեն տառերով, որովհետև խմբից բացի համանուն բանել կա, էջել կա, so, որ սենց գրեք հայատառ անգլերեն աճի համար խումբ կբերի հեսա 1700 անդամ ունեմ ես խմբում, ես իմ խումբն ու սարքելուց 5-6 հոգի եմ ես ավելացրել, մնացած 1690 մարդը իրանք են ավելացել ես տարիների ընթացքում, ինքը 6 տարի է երևի կա ես խումբը, ես խումբ հիմա ես տնեմ մեր live-ի կապումը, ասեմ ինչ թեմաներով, ես անեմ նյութեր, դասեր, հյուններ, վարժություններ, ուզենակ, տեսնել, գրեք, տեսանյութի, գրեք, okay, ով որտեղ ուզում է թող գրի, մեկը կարա հենց խմբի մեջ գրի, մյուսը կարա մտնի live-ի մեջ գրի, և այս ֆունկցիան օգտագործեմ, որից բողոքում են մարդիկ everyone, բոլորին թեգեմ, դե քանի որ ես միշտ շատ չեմ անում, it's okay, everyone, թեգարեցինք everyone-ին, so իդեպ ստեղ իմ նոր վարժության մասին էլ տեսանյութ ունեմ, տելեգրամյան խմբումս, սենց հավես բան եմ սարքել, ես էլ ցույց տամ, ուրեմն English with Sevak կոչվում է խումբը, English with Sevak, և աստեղ ուրեմն սենց փակած բաներով, դյունիկներով, կամ չգիտեմ իրանք ինչ են, էմոջիներից պետք է գուշակել, թե ինչ հարցա ինքը ներկայացնում, օրինակ համար մեկը մարդուկ է, պետք է գուշակես, թե այդ մարդուկի հարցական բառը ինչ կլինի, when, where, why, who, how, այս հարցերից պետք է լինի, սենց սխվում ենք իրավրա reply ենք անում, ինչ որ ասենք թե why ենք գրում, և ուղարկում ենք, և հետո, որ գրեցիր ուղարկեցիր, կարաս սեղմես իրավրա, հենց ես դյունիկի վրա սենց սեղվում ես, հոպ, բացում է ճիշտ պատասխան, հաջորդը ժամացույցը ինչ հարցի կպատասխանի, where, who, why, how, when, էլի պատասխանում ես, չատում, հետո կլիկ ես անում, հոպ, բացվեց, when-նա, ու սենց սովորում ես ես հարցական բառերը, որոնք շատ կարևոր են, սա սկսնակների համար է այս վարժությունը, որոնք որ այդ հարցական բառերը չգիտեն,
կարող եք մտնել ու օգտվել այս նոր վարժությունից, okay։ So սա էլ Telegram-ի ու քանի որ անընդհատ բաները պոստարվում, ինքը գնում է հետ, ես կոնկրետ այս վարժությունը սենց բան եմ արել, փին եմ արել, այս փին արած հատվածին ասենք, որ սեղմում ենք, ենթադրենք ստենք, հոպ, ինքը գալիս է հենց այս սկիզբը, okay։ Եվ իրանից սովորում ենք։ Alright, so let's get back to Facebook, YouTube, так, no, YouTube-ում բան չկա, քանի որ ես բարբերաբար live չեմ անում, ես իմ live-երը շատ չեն տարածվում էլի անելուց, որտեվ հիմնական շորթեր ու նախապես ձայնագրած վիդեոներ եմ գցում։ 25 րոպե, 25 րոպե արդեն անում եմ, right։ Ну, в принципе, երևի okay է։ Ամենը աշակերտս եմ, մի քիչ էլ ես հանգստանամ, սոցենս շատ շահագործեմ, so շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր իմ հետ էին, գրեք ձեր կարծիքները, ցանկությունները, ինչ թեմաներ, ինչ դասեր, հա, ինչ կոնտենտ օգտակար կլինի, որ ես սարքեմ, որ ես կողմնորոշվեմ ըստ ձեր առաջարկների, okay, so